Իրադարձությունների քրոնիկանը եթերում Վրաստանի Ղարաբաղյուսում գործող միջգերատեսչական խորհրդի որոշման պայծառվանից հունիսի 22-ից բաց տարածքներում դիմակ կրելու պահանջը վերացվում է։ Այս մասին հայտարարել է նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին։ Դիմակ կրելը պարտադիր կլինի փակ տարածքներում եւ հանրային տրանսպորտում։ Երկրում շտով կհանվի եւս 1 սահմանափակում։ Խոսքը բարետ այն ժամի մասին է, որոշումն ուժի մեջ կմտնի հուլիսի 1-ից։ Հիշեցնենք, որ Վրաստանում գիշերային ժամերին տեղաշարժի արգելք էր սահմանափակվել շուրջ 7 ամիս առաջ վիրուսի տարածումը կանխելու համար։ Եվս 1 սահմանափակում է հանվում մեր երկրում, չնայած այն հանգամանքին, որ հուլիսին բարետային ժամը վերացվելու է, այնուամենայնիվ ռեստորաններն ու ժամանցի այլ վայրերը բաց կլինեն մինչ կեսգիշեր։ Տեղաշարժման սահմանափակումները կհանվեն հուլիսի 1-ից։ Մնում է 1 սահմանափակում, որը վերաբերում է ռեստորաններին, գիշերային ակումբներին ու ժամանցի այլ վայրերին։ Դրանք բաց կլինեն մինչև գիշերվա ժամը 12-ին, ասել է Վրաստանի կառավարությանը կից գործող միջգերատեսչական խորհրդի շտաբի պետ Գյորգի Ղիփրաձեն։